Նախորդ շաբաթ պաշտոնականայցով Վրաստան են ժամանել Ադրբեջանի պաշտպանության փոխնախարարները։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն նրանք վրաց գործընկերների հետ քննարկել են երկկողմ ու երկկողմ ձևաչափերով համագործակցությանը վերաբերող հարցեր։ Նրանք նաև ցանկություն են հայտնել համագործակցությունը ամրապնդել պաշտոնական տարբեր ուղղություններով, այդ թվում ռազմաարդյունաբերության ու հակաօդային պաշտպանության ուղղությամբ։ Այսի շրջանակում Ադրբեջանի պատվիրակությունը այցելել է նաև Դելտա ռազմակայան գիտական կենտրոն, տեղում ծանոթացել ընկերության արտադրանքին ու արտադրական հնարավորություններին։ Հատկանշական է նաև, որ դրան զուգահեռ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Իլհամ Ալիևի հրավերով այցելել է Բաքու մասնակցելու կենտրոնական Ասիայի տնտեսությունների համար ՄԱԿ-ի հատուկ ծրագրի 25-ամյակին նվիրված գագաթնաժողովին։ Ղարիբաշվիլին առանձին հանդիպում է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Այն բանից հետո, երբ հայտնի դարձավ, որ Հայաստանը Ֆրանսիայից զենք է գնել, որը տեղափոխվում է Վրաստանի տարածքով, Ադրբեջանն այդ առանջությամբ մտահոգություն հայտնեց։ Ի պատասխան պաշտոնական Թբիլիսին հայտարարեց, որ ցանկացած երկիր իրավունք ունի ունենալ պաշտպանական ուժեր ու խոսքը վերաբերում է սովորական տեխնիկայի կամ միջազգային պայմանագրերով թույլատրված զենքին, ապա յուրաքանչյուր երկիր այն գնելու իրավունք ունի։ Արտգործնախարար Դարչիաշվիլին Վրաստանի հանրային հեռուստաալիքի եթերում հայտարարեց, որ Վրաստանը երկու երկրներին, Հայաստանին ու Ադրբեջանին, հնարավորություն է տալիս հավասարապես օգտվել տրանզիտային գործառույթից։ Դարչիաշվիլին նաև հավելեց, որ Հայաստանն ու Ադրբեջանը բացահայտ սկսել են խոսել խաղաղության անհրաժեշտության մասին ու նրանց խոսույթը ամբողջովին կենտրոնացված է խաղաղության վրա։ Մինչ Ադրբեջանի պատվիրակության այցը Թբիլիսի Վրաստանի պաշտպանության նախարար Ջուանշեր Բուրջուլաձեի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Երևանում էր։ Նոյեմբերի 18-ին Վրաստանի ու Հայաստանի պաշտպանության նախարարությունների միջև երկկողմ համագործակցության ծրագրի վերաբերյալ համաձայնագիր է ստորագրվել։ Վրաստանի պաշտպանության նախարարը հանդիպել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այցի շրջանակներում խոսվել է խաղաղ հարևանության նախաձեռնության մասին։ Վրացական կողմը նշել է, որ պատրաստ է անել հնարավորինը տարածաշրջանում խաղաղության ու կայուն զարգացման համար։ Խաղաղ հարևանության նախաձեռնության մասին Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին խոսել էր դեռ 2021 թվականի դեկտեմբերին։ Նա Հայաստանին ու Ադրբեջանին ոչ ֆորմալ երկխոսություններ առաջարկել, ինչի արդյունքում 2022-ի հուլիսին Թբիլիսիում կայացավ Հայաստանի, Ադրբեջանի ու Վրաստանի արտաքին գործերի նախարարների առաջին հանդիպումը։ Արդեն այս տարվա հոկտեմբերին Ադրբեջանի ու Հայաստանի վարչապետերը Վրաստանում ոչ ֆորմալ հանդիպում ունեցան Իրակլի Ղարիբաշվիլիի մասնակցությամբ ու նախաձեռնությամբ։ Վրաստանի կողմից չվերահսկվող Աբխազիայի նախագահ Ասլան Բժանյան անդրադարձել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որում Փաշինյանը պաշտպանել է Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ Ըստ Բժանյայի, Հայաստանի ներկայիս իշխանությունները արևմուտքի ազդեցության տակ հայտարարություններ են անում, որոնք դեմ են անկախ պետություն ստեղծելու իրավունքի համար Աբխազ ժողովրդի ընտրած ուղուն։ Բժանյան նաև Փաշինյանին հիշեցրել է, որ Աբխազիան հարգանք է ցուցաբերում հայ ժողովրդի նկատմամբ, իսկ Աբխազիայի հայ համայնքը ներկայացված է կառավարության կենտրոնական ու տեղական կառույցներում։ Աբխազիայի հայերն ունեն այն ամենը, ինչ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ երաշխավորել Ղարաբաղի հայությանը, որն իր վարած քաղաքականության արդյունքում բախվեց պետականության կործանման ու հայրենիքից զանգվածային հեռացման ողբերգությանը։ Հայտարարել է Բժանյան ու կոչ արել Հայաստանի իշխանություններին հրաժարվել ներարկվող հռետորաբանությունից ու սեփական արտաքին քաղաքականություն վարել հաշվի առնելով փաստացի իրավիճակը։ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում պատասխանելով քաղաքացիների հարցերին հայտարարել է, որ միանշանակ պաշտպանում է Վրաստանի միասնականությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, անկախությունը ու ժողովրդավարությունը։